Հայաստանը շահագրգիռ է զարգացնելու ամրապնդել հարաբերությունները ծոցի երկրների շրջանում լուրջ աշխարհակաղակական դերակատարություն ունեցող Արաբական Միացյալ Էմիրությունների հետ։ Հանրապետության նախագահի այցով նոր փուլ է նախանշվում համագործակցության թե քաղաքական, թե տնտեսական, թե գիտակրթական հարաբերությունների զարգացման համար։ Արաբական Միացյալ Էմիրությունները ունի 5 միլիոն բնակչություն և համարվում է աշխարհի նավթային խոշոր տերություններից մեկը։ Հայաստանի նախագահի պաշտոնում սա Սերժ Սարգսյանի առաջին պաշտոնական այցն է Արաբական Միացյալ Էմիրություններ։ Դիմավորման պաշտոնական արարողությունից հետո կայացավ նախագահ Սարգսյանի առանձնազրույցը Աբու Դաբիի Էմիրության թագաժառանգ Շեյխ Մոհամմադ բին Զայեդ Ալ Նահյանի հետ։ Բարձր մակարդակի բանակցություններն ու պայմանավորվածությունները զգալի ներդրում կունենան հայ-էմիրատական հարաբերությունների հետագա զարգացման գործում, համոզված է նախագահ Սարգսյանը։ Հայ-արաբական հարաբերությունները վերջին տասնամյակում թևակոխել են նոր գործնական փուլ։ Զրուցակիցները համակարծիք են, որ հայ և արաբ ժողովուրդների պատմական բարեկամությամբ պայմանավորված ամուր հիմքի վրա այսօր Հայաստանի և արաբական երկրների, այդ թվում Արաբական Միացյալ Էմիրությունների միջև հաջողությամբ զարգանում են միջպետական հարաբերությունները։ Նախագահ Սարգսյան և թագաժառանգ Շեյխ Մոհամմադ բին Զայեդ Ալ Նահյանը հայ-էմիրատական առևտրատնտեսական փող գործակցության տեմպերը խթանելու գործում կարևորել են միջկառավարական հանձնաժողովի աշխատանքը։ Կողմերը պայմանավորվել են ինտենսիվացնել Հայաստանի տնտեսության մեջ էմիրատական ներդրումների ներգրավման ուղղությամբ աշխատանքները և գտնել արդյունավետ մեխանիզմներ ներդրումային ծրագրերի իրագործման նպատակով։ Հանդիպման անդրադարձ է եղել նաև միջազգային արդի խնդիրներին, մերձավոր արևելյան ճգնաժամին այդ տարածաշրջանում ծավալվող իրադարձություններին, Հարավային Կովկասի տարածաշրջանում առկա խնդիրներին ու մարտահրավերներին, Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացին, ինչի վերաբերյալ Էմիրություններն ունի հավասարակշռված դիրքորոշում։ Իսլամական համագործակցության կազմակերպության շրջանակում ադրբեջանական քայլերի հրնչությամբ Էմիրությունների արտաքին քաղաքական գերատեսչությունը բազմիցս նշել է, որ Միացյալ Էմիրություններ Հայաստան հարաբերությունները չեն կարող պայմանավորված լինել երրորդ երկրի հետ։ Այս դիրքորոշումը պահպանվում է մինչ օրս։ Հանրապետության նախագահն այցելեց Աբու Դաբիի Սրբոց նահատակած եկեղեցի։ Հայկական հոգևոր կառույցն օծել է Մեծի Տան Անգելիկո Արամ առաջին կաթողիկոսը 2014 թվականին։ Նույն օրը հիմնադրվել է ազգային առաջնորդարանը։ Ուշագրավ է նաև, որ Աբու Դաբիի Էմիրության թագաժառանգը հայկական եկեղեցու կառուցման համար նվիրաբերել է 2745 քառակուսի մետր հողատարածք։ Այս տարվա մայիսից եկեղեցուն կից գործում է Արախանոյան Կիրակնորիա վարժարանը, որը ունի 40 սան։ Մայրաքաղաք Աբու Դաբիում հանրապետության ղեկավարն այցելեց նաև Շեյխ Զայեդ Մեծ Մսկիթ։ Մեծությամբ աշխարհում երրորդը համարվող Շեյխ Զայեդ բին Սուլթան Ալ Նահյանի անունը կրող մսկիթը, որը նկատելի է քաղաքի բոլոր վայրերից, չափերով զիջում է միայն Մեքքայի Մեծ և Մեդինայի Մարգարայի մսկիթներին։ Մահմեդական սրբատեղիի կառուցման գաղափարը Շեյխ Զայեդ բին Նահյանինն է։ Մսկիթն ունի 82 գմբեթ, որոնցից մեկը համարվում է աշխարհի ամենամեծ գմբեթը։ Գմբեթների և սյուների կառուցման համար օգտագործվել է շուրջ 28 տեսակ մարմար, ինչպես նաև ոսկի, մարգարիտներ և այլ թանկարժեք քարեր։ Այս մսկիթում է գտնվում Շեյխ Զայեդի գերեզմանը, որի մոտ 24 ժամ կենդանի խորան է հնչում։ Հանրապետության նախագահը գրառում կատարեց նաև մսկիթի պատվավոր հյուրերի գրքում։ Մսկիթում հանրապետության նախագահին հանձնեցին խորհրդանշական նվեր՝ Սուրատ Ալ-Բակարա։ Աբու Դաբիում Սերժ Սարգսյանն այցելեց նաև Հայաստանի դեսպանություն, տնկեց Ավետիաձ երկրից բերված ձիթենին։ Վաղը Հայաստանի նախագահի գլխավորած պատվիրակությունը կմեկնի Դուբայ։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Առաջին ալիք, Արաբական Միացյալ Էմիրություններ, Աբու Դաբի։